Իդեպ այն բանից հետո, երբ սահմանադրական դատարանը հակասահմանադրական ճանաչեց քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը, որով դատվում էր Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, իսկ դատարանն էլ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցրեց հանցագործության դեպքի բացակայության հիմքով, շատերին թվաց, թե սա քաղաքական որոշումների արդյունքում ստեղծված լուծում էր։ Շատերն այստեղ նույնիսկ ռուսական ազդեցություն նշմարեցին։ Ամեն դեպքում թվում էր, թե Փաշինյան-Քոչարյան հակամարտությունը իրավական դաշտից ամբողջությամբ տեղափոխվում է քաղաքական դաշտ առաջիկա ընտրական պայքարի համատեքստում։ Բայց արի ուտես, որ իրավական գործընթացները չեն ավարտվել։ Նախ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ հետապնդումը դադարեցնելուց հետո դատախազությունը դիմեց սահմանադրական դատարան վիճարկելու մի քանի օրենքների սահմանադրականությունը։ Կարճ ու պարզ ասած, դատախազությունը փորձում է իրավական հիմքեր ստեղծել փոխելու և վերավորակելու Ռոբերտ Քոչարյանին առաջադրված մեղադրանքը։ Սակայն Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններն էլ, ինչպես ասում են, ձեռքները ծալած նստած չեն։ Քոչարյանի պաշտպանական թիմը ոչ միայն պաշտպանվում է, իդեպ շատ պրոֆեսիոնալ, այլև ֆուտբոլային լեզվով ասած հակագրողներ է ձեռնարկում։ Քոչարյանի փաստաբանական թիմը հայց է ներկայացրել ընդդեմ Հայաստանի Հանրապետության և վարչապետ Նիկոլ Փաշինյանի։ Հայցի հիմքում ընկած են Նիկոլ Փաշինյանի ծույն թվականի մարտի 1-ին Երևանի Հանրապետության հրապարակում հրավիրված հանրահավաքի ընթացքում ընչեցրած արտահայտությունները։ Հիշեցնեմ, վարչապետն իր ելույթում ասել էր, մեջբերում եմ, 2008 թվականի մարտի 1-ն ահա ժողովրդի իշխանության համար մղվող այդ պայքարի մի կարևոր հանգրվան էր։ 2008 թվականի մարտի 1-ին Հայաստանի այն ժամանակվա կառավարողները բանակը հանեցին ժողովրդի դեմ, Հայաստանի քաղաքացիներին գնդակահարելու որոշում կայացրին։ Շատ կարևոր է արձանագրել, որ այս գործով, մարտի 1-ի գործով կան մեղադրվող անձինք, որոնք այսօր կանգնած են դատարանի առաջ։ Ու այո, պիտի արձանագրեմ, որ մարտի 1-ի գործը ըստ էության իմ գնահատմամբ բացահայտված է, սա մեջբերման ավարտն էր։ Փաշինյանի այս հայտարարությունների ժամանակ Քոչարյանը փաստացի մեղադրյալի կարգավիճակ ուներ, իսկ հիմա նման կարգավիճակ չունի և նրա նկատմամբ այդ գործով հետապնդումը դադարեցված է։ Պաշտպանները պահանջում են որպես զրպարտություն համարել Փաշինյանի արտահայտությունները, հերքել դրանք և ճանաչել երկրորդ նախագահի անմեղության կանխավարկածը։ Սպասենք Փաշինյան-Քոչարյան փոխհրաձգության հաջորդ արարին։ Փորձեք լավ լինել։